Հենց անընդհատ ինքս իմ հետ պայքարում եմ, ասեմ խոսամ, չխոսամ, ասեմ, չասեմ, հետո տենց հավաքվում ա ու տենց ստիպված մտածում եմ, որ այն ու ամենայնիվ կան բաներ, որ պետք ա ասվի ու դրա մասին պետք ա խոսացվի, որովհետև տենց ինչ-որ շղար ստեղծելով տեսախցիկի առաջ, որ սենց անենց չի սուտ խոսալով, այդ սուտը որպես ճիշտ հրամցնելով, հետո սեփական այդ կայքերով, այդ ինորիշ պտտելով, մի բարեսկոմ դենկոմ դնելով, այս հանրությունը ուղղակի ես կարծում եմ պետք ա այնուամենայնիվ իմանա էլի, որ ասենք տենց միանշանակ չի, հասկացանք մենք այդքան կայք չունենք, այդքան փող չունենք, ծախսենք։ Իմիջառուց փողերի մասին, այդ խոսակցությունը ընդհանրապես, լավ էդի, որ ինչ-որ հասարակական կազմակերպություն կամ լրագրողը ասում, ես դա ինչ-որ հասկանում եմ, բայց որ երկիրը, ասենք, տարիներ, տասնամյակներ թալանած խմբակցությունների ներկայացուցիչները, խմբակցությունների անդամներն են դրա մասին խոսում, տներից են խոսում, ասենք, մարզերից մեկում մի թաղամասում, որտեղ որ ջուր չկա, պարզվում ա ինչ-որ մի պատգամավոր կամ որևիցե մեկի բարեկամը կամ ընտանիքի անդամը 100 քառակուսի մետրանոց տուն ունի, Երևանի կենտրոնում մարմարե դղյակում նստած մարդկանց ջեբից հանում են փողը տալիս են, ասում են գնացեք դրա մասին գրեք, խոսացեք, եկեք իրանց մեղադրենք կոռուպցիայի մեջ։ Արգելիները, տասնամյակներ շարունակ թաղապետերի վարորդները Երևանի կենտրոններում այնպես տարածներ են ձևավորել, որ ասենք, ուզում հասկանամ, մենք 6 տարի է, 7 տարի արդեն հեսա իշխանություն ենք դառնում, ուզում ասեմ, մարդիկ դա գիտեն էլի, ասենք, որ գալիս եք ստեղ սենց խոսում եք, ձեզ թվում ա մարդիկ այդ ամեն ինչը չգիտեն, բոլորը շատ լավ գիտեն էլի, ինձ էլ ինչ ասես, որ այս զավոդներ են վերագրում, բայց ուր ա այդ ամեն ինչը, և այդ, ուզում ասեմ, մեր խմբակցությանը, մեր իշխանությանը մեղադրել կոռուպցիայի մեջ, համակարգված կոռուպցիայի մեջ, ասենք, ծիծաղալ է, ուղղակի տենց չեն հավատալու մարդիկ, չկա տենց մանրամարը չեն հավատալու, չի ծախվում, այդ ապրանքը չեք կարողանալու ծախեք, երբ որ ու հա, հեսոր հետաքրքիր մի տենդենց ա նկատվե, դե առաջ մեզ դավաճան էին փորձում, գորում էին դավաճան, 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 հիմա հերոս բառն ա ներվայնացնում, այդ հերոս բառը պրոբլեմ ա, ոնց, երիկ չի դավաճան ասինք չանցավ, հիմա հերոս են ասում, բայց կարող ա մարդիկ իրոք դառնան հերոս, կարող ա մարդիկ հասկանան, որ իրանք քաղաքացի են, իրավունքներ ունեն, և վաղը մյուսօր ընտրությունների հետ կապված էլի գնան իրանց ընտրությունը կատարեն, փորձենք փող բաժանենք չվերցնեն, որտեղ իրանք արդեն գիտակցում են, որ իրանք հերոս են, իհարկե մարդիկ հերոս են, որտեղ աշխատատեղ են ստեղծում, որտեղ սնում, զենք են տալիս այդ աշխատանքով այն զինվորին, ում մասին դուք խոսում եք։ Ու հերոսների մասին խոսալով տիկին խամայան այդպես հերոսների անունները տալի, ես անդադար սպասում էի, որ Ռոբերտ Քոչարյանի անունը կտա որպես հիմնական ոյին, իր հիմնական հերոս, բայց տենց է Քոչարյանի անունը չտվեց, Մոնթեյի անունն էր տալիս, հիշեցի, որ երբ որ քաղաքապետարանում ավականու անդամ էինք, միջև մեր խմբակցությունով կռվով, իրար սպանելով Մոնթեյի անունով մի փողոց կարողացանք համոզենք, ասելով, որ այդ մարդը հերոս ա, անցկացրեցինք հոգիներս դուրս եկավ, նենց որ այդ դավաճան ու հերոս խոսակցության մեջ, այսօր ամբողջ խոսակցությունը ոչ թե բյուջեի մասին, այլ թե հերոս բառը ցավացրել ա, ինձ փողոցում մեկը կար, գոռում էր դավաճան, հետո ճշտեցի, իմացա, որ այդ դաշնակցականը 4 տղա ունի, արդեն 10 տարու չափ ապրում են Երևանում, Հայաստանում, քաղաքացիություն չեն վերցնում, որ 4 տղեն հանկարծ բանակ չգնան, բայց դավաճանը ես էի այդ իրավիճակում, էլի։ Տնտեսական աճի մասին ա խոսում պարոն Խաչատրյան, ասում ա, դե ասում ա, ռելոկանտները եկան, այս եղավ, այն եղավ, բայց երբ որ իրանց բանի այդ քարոզարշավի ժամանակ ռոլիկներ էին պտտում հեռուստացույցով, առայն, որ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ այնպես տնտեսական աճ ա եղել, դուք չեք պատկերացնում։ Ճիշտ այդ ռոլիկների մեջ չէին պտտում այն բանը, որ տարածաշրջանում ամենափոքր տնտեսական աճն ա եղել Հայաստանի Հանրապետությունում այդ ժամանակատվածում, և վերագրում էին դա Ռոբերտ Քոչարյանին, պարոն Խաչատրյանը չգիտես ինչի դրա մասին չէր բղավում, վաղը բղավեք դրա մասին, ես որևիցե խնդիր չունեմ։ Շիրակ Թորեսյանի մասին ա ասում Ագնես Խամոյանը, տիկին Խամոյանը պետք ա լավ իմանա, որ հեղափոխությունը եղել ա բոլորի համար, և պարոն Թորեսյանը հայրենասեր մարդ ա, և ինքը հայտարարել ա, որ մարդկանց կամքի բերումով ինքը իր ընտրությունը կատարել է, ինչպես ես, օրինակ, գալիս էի ձեր մոտ Հանրային Հեռուստատեսություն, դուք ինձ հարցազրույց էիք վերցնում հեղափոխությունից հետո, ու ամենայն ամենալավ հարցազրույցները երևի իրար հետ են կարել, տիկին Խամոյան, դուք էլ այդ շանսը ունեիք, էլի շատ մարդիկ այդ շանսը ունեին, բայց մարդիկ իրանց ընտրությունը անում են, հետո չի կարելի անընդհատ այդ սակարկել, այդ մեկ էլ այդ տիկին Գրիգորյանը, որ ասում է, հղիկին են գցել ավտոյի տակ,
այդ երկու սակարկումները համ հին են, համ կներեք այդ բառի համար շատ էժան են, իրոք էժան են, որովհետև բոլորը գիտեն, որ որևիցե մեկը, որևիցե մեկին չի գցել մեքենայի տակ, ու բոլորը գիտեն, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է օրենք, գործում է արդարադատություն, որից հաճախ նաև ես եւ մեր գործընկերները, մեր քաղաքացիները դժգոհ ենք, եւ դա քննարկման առարկա է։ Ստերին առադառնում այդ ավտոները, այդ պատավատապետությունը, հարգելիներս, ուրեմն միայն ազգային ժողովի պարկը 2018 թվականից, ես խնդրեցի ճշտեն ասեմ, 46%-ով կրճատվել է, 46% կրկնակի գրեթե կրճատվել է, ունեցել ենք 81 մեքենա, հիմա ունենք 42 մեքենա, հիմա նույնը, ես ճիշտ թվերը չգիտեմ, թույլ կտամ կառավարության ղեկավարը դրա մասին խոսի, կառավարության մեքենաները նույնպես կրճատվել են, ասենք էլ տենց ինչ սիրուն ենց բառը շպրտելով է, սենց բան անելով չի, այս մարդիկ շատ լավ գիտեն, հետո այդ հարստությունից, որ խոսում ենք, ուզում եմ հասկանամ, ստեղ մեզանից, մեր պատգամավորներից, ով ապահովագրական ընկերություն ունի, մենաշնոր ունի, բջջային հեռախոսներ, բջջային հեռախոսներ ներմուծելու, իմջայց այո, Խաչատուր Սուքեսյանը ունի, բայց Խաչատուր Սուքեսյանը ամենա հին, ասենք, բիզնեսմեններից մեկն է Հայաստանի Հանրապետությունում, բայց Խաչատուր Սուքեսյանի, հանգիստ թողեք Խաչատուր Սուքեսյանին, բայց այնուամենայնիվ ես մենաշնորներից եմ խոսում, երբ որ ասենք բջջային հեռախոս բերելու համար մենակ մի ընտանիք կարար բջջային հեռախոս բերել, երբ որ բիզնես կենտրոններ Երևանի կենտրոնում ունենալը միայն մի մարդու տղա կարար կամ երկու մարդու տղա կարար ունենար, եւ ես զարմանում եմ, որ ասում եք ՊՆ նախարարը պետք է չասի, որ մենք ռազմական բանով իհարկե պետքա չասի, որովհետև ես չգիտեմ ձեր նպատակը ո՞րն է, բայց մեր նպատակը պատերազմ թույլ չտալն է, եւ պատերազմի համար առիթներ չստեղծելն է, ես անկեղծ մտածում եմ, որ դուք չեք հասկանում դա ասելով, ու դա լավ բան է, որտեղ ես կարամ մտածեմ, որ դուք դա հատուկ եք անում, ինչ ծառայությունների դրդմամբ, ես ուրախ եմ, որ չեք հասկացել, դա միայն լավն է ձեր մասին խոսում, որովհետև եթե դուք հիմա ատեղից հայտարարեք, որ օրինակ հարցակվելու եք ինչ-որ մի պատգամավորի վրա, ես ամեն ինչ կանեմ, որ դուք այդ բանը չկարողանաք անեք, եւ կարծում եմ ավելի պրիմիտիվ բացատրելու բան չկա, կամ դուք չգիտեք, կամ հատուկ եք անում, ընտրեք, այլ այդ արդեն ձեր ընտրության հարցն է։ Եվ վերջում ես էլ երկու նորություն ունեմ, երկուսն էլ լավ, առաջինը այն է, որ ամենայն հավանականությամբ դուք հաջորդ խորհրդարանում չեք լինելու, դա մեկ լավ նորություն։ Երկրորդ լավ նորությունը այն է, որ այսօրվա իշխանությունը ավելի բարձր ձայներով Հայաստանի Հանրապետությունում արդար, մաքուր, առանց փող բաժանելու ընտրություններով, որը որ ճանաչվելու է աշխարի բոլոր երկրներում, չի ելնելու մի քայլ առաջ, մի քայլ հետ, այլ ժողովրդավար ընտրություններում նորից դառնալու է իշխանություն։ Ձեզ բոլորիդ լավ օրեմ ցանկանում, հարգելիներս։